Ես քեզ չեմ սիրում, ես պաշտում եմ քեզ։ Քեզ չեմ համբուրում, հոգիդ եմ օծում, ես քեզ չեմ սիրում, կարոտում եմ քեզ։ Դու իմ խենթ, իմ խելառ, իմ հոգու պատառ, թեև չեմ սիրում, բայց և չեմ կարող առանց քեզ ապրել, ու ասել է թե, ուրեմն, սիրում եմ, սիրում եմ սիրելը, գրկիտ մեջ հոգուդ ամուր, փարվելը, ուտակ համբույրով շուրթդ այրելը, ներկապնակիս կապույտովը լուրթ, հոգուդ կտավին մի մեծ անսահման, երկինք եմ վրդնում, ու այդ կապույտի անեզեր քերվում, մի կարմիր կրակ, մի տակ ջերմություն, մի մեծ լուսատու այնտեղ նկարում, որ ցուրտը տանի, որ ցավդ մեղմի, ու հոգիդ խաղաղ երկով որոնի, ես սիրում եմ քեզ, ես ապրում եմ քեզ, ապրելով քո մեջ ապրեցնում եմ քեզ, հավիտյան